Nonet, Parilus, im Schatz Sireli, Kuirel, Yelich, Parnet. Aveli, mi sora vor, kich ma aveli zara. Parilus, Abris, Abris, Regardich, Abris. Anun hor, Yevortvo, Yevhokvoin, Serpo, Amen. Aisor, yete mer donatsuitsi, panak, yev tesnek, pidi, kartak, kervadze, yerort, giragin, hisnagi. Ինչպես բացատրեցի ցեզի 50 օր նախքան Հիսուս Քրիստոսի ծնունդը ինչպես մեծ բակ կա այնպես էլ բակ կա փոքր զադիկին չէ անցյալ օրը բացատրեցի մեծ զադիկ փոքր զադիկ եւ ինչպես որ Հիսուսի հարության տոնին արիթով մեծ զադիկ բակ ունինք 40 օր այնպես էլ հավատացեք հայերը նաեւ պատրաստության ժամանակ ունի հիսնագի գսեն 50 օր առաջ Հիսուսի ծնունդեն կպատրաստվինք եւ անգլերենով advent գսեն so today is the third sunday of advent and advent the word advent actually it's from latin adventus or adventire means coming so we are preparing ourselves for the big coming. And who is going to come? Jesus. Exactly. You know, մենք մեզի պիտի պատրաստենք, ոչ թե որ, այո, շատ կարևոր է, հիմա շուգա երթակ, քալելու դեղ չի գա, օթոն շարելու դեղ չի գա, կվազվզեն, իրարու հետ, մրցություն, կպարգանան, նույնիսկ կալ իրարու կհայույեն, թշպախտապար, բայց, աս ամենը գիտեք որուն համար գնեն, As amene gnen Hisusi namar Hisus manugin hamar Hisus manuge tsakat urishnerun nverner guzen arnel urishnere guzen urakhatsnel bats amene karevor pane gmornan te inchu kdenk menk asi che gertan uremen pokhanak amen mege ir budgetov ir kogmen inch kan vor uni Նվերը կարևոր չէ, որքան մեծ է կամ բզդիկ է, որքան արժեքավոր է։ Կարևորը որ ինչ որ ունիս սրտանց կուտաս այդ նվերը։ Այդի ամենի կարևորն է։ Թիմացինին Երևակայը 30-40 հազարի Louis Vuitton բայսակ մարնես, I love you, ասես, երկու օր հետո I hate you, ասես։ Եվ այդպես կկատարվի հաճախ։ Դժբախտապար։ Դժբախտապար։ Է հապա 34000 դոլարի Louis Vuitton-ի ինչ եղավ։ Ուր է այդ I love you։ Սիրելինը։ Իմանուշի քույրեր եղբայրներ։ Երբ որ մենք հիմա կպատրաստվինք, չէ՞։ Այս գեղեցիկ տոնին։ Պիտի դեսնենք թե ինչպես Հիսուս մանուկը, այդ անուշիկ բեյբին, իր մորը Մարիամին քիրկը, մեզի կժպտա եւ գործնե։ Եվ գսե, կարևորը չէ որ դուք ինչ նվեր կուտաք իրերու, կարևորը միշտ հիշեք, որ այդ նվերը ես եմ, աստված պապան իմ հայրս զիս ձեզի նվեր խրկեց, չէ, Հովհաննես ավետարանիչ ինչ գսե, եվ աստված այնքան սիրեց մարդս, որ իր միակ որդին խրկեց, որպեսի ով որ հավատա չկործվի այլ փրկվի ասե ուրիշ բան չի գա եւ ադոր համար մեր շատ սիրելի հայրապետները որ այս բոլոր եկեղեցական գարկը դրած են թշպախտապար պիտի ասեմ նոր են գսեմ թշպախտապար ով որ ուզե թող նեղվի ինձ մե այ քրափարը եւ քրափարը շատ քեղեցիկ լեզու է բայց այսօր երիտասարդները երեք քրափար չեն ասկնա դու ես ալ չեմ ասկնար ուր մնաց երիտասարդները պիտի ասկնա ադոր համար այսպես երբ որ մարդ գուսում նասիրե աղոտքները սուրբ քիրքը եւ երիտասարդներուն կբացատրի երիտասարդները ավելի չերմ սիրով գուզեն կալվա եկեղեցի եւ այս մեր աղոտքները այս հիսնակի շրջանին եթե լավ նկատեցիք այս անցյալ քանի շաբաթներու մեջ ավետարանը ջաշու ավետարանը ռոգասի
վերջին քեղեցիկ խրատականներն է, ուր մեզի կսորվեցնե քալ, այսինքն երկինքի արքայության պատրաստվի։ Հիսուս ինչու եկավ աշխարհ, որպեսի իր այդ ծանը, խաչը, որ վրան ինքը իր արյունը թափեց, կամուրջ ըլա երկինքեն երկիր։ Ինքը մեզի կամուրջեց, ինքը մեզի դարավ վեր մեր երկնավոր հորքով, մեզ փրկեց։ Այս է և քեղեցիկ Ղուկասի խրատականները, Ղուկաս ավետարանիչ, ինչպես որ Հիսուսի նաև քարոզները, ինչպես բոլորս գիտենք, Հիսուս որ գխոսեր, արագով գխոսեր, չէ՞, որպեսի մարդիկ հասկնային այսօրվա ավետարանին վրա կուզեմ կենտրոնանալ։ Այսօրվա ավետարանը, այդ հարուստ մարդը, որ սեղան պատրաստեց և հրավիրեց իր ընկերները, Սուրբ Գիրքը ինչ կսե, իր ընկերները ղրգեց, հրավիրեց, որ եկեք իմ տունս, ուտելիք կա։ Ով չի հրդար, հայտ է, մանավանդ ամեն մարդ, որ մանավանդ հոս ուտելիք կա, ամեն մարդ կվազե, չէ, ճաշ պատրաստեց։ Այս ավետարանը, Ղուկասի ավետարանն է, որ անպայման կուզեմ, որ դուքալ ձեր ազատ ժամերում կարդաք, ամբողջ Ղուկասի այս շաբաթներում մեջ, այսօրվանը 14-ն է, Կլուխ 14-ը։ Նույն պատմությունը, նույն արագը Մատթեոս արաքյալն է, Մատթեոս ավետարանիչն էլ կպատմի 22 կլուխ, մեկեն մինչև 15 համարները։ Ժամանակ ունենաք, կարդացեք։ Ինչ է այս արագին միտքը։ Եվ երևակայեցեք, երեք իրիգուն երբ կպատրաստեի այսօրվա իմ քարոզս, հավատացեք, որ ես ամեն իրագի իմ քարոզս կպատրաստեմ, ես կսիրեմ միշտ պատրաստը լան, որպեսի բոլորս նախ ամենը կարևորը, որ ես չէ, որ կխոսիմ, Սուրբ Հոգին է, որ կխոսի ձեզի, սիրելին, ամենը կարևոր։ Ուրեմն, պատրաստելու ժամանակ քարոզը ինչ նկատեցի, 2000 տարի առաջ ըսված, քրված այս օրինակը այսօր աշմիական է, ասեմ ինչու, հարուստը ինչ հրավ, հարուստը իր ընկերները հրավիրեց, ով է հարուստը, Աստված, ապրիս, Աստված, ուր հրավիրեց, երկնքի արքայություն, ինք որտեղ ճաշ կա, ուրախություն կա, չէ, և ով հրավիրեց, իր ընկերները, այդ ժամանակ մենք ասենք, չէ, ընդրյալ ժողովուրդը հրյաներն են, բայց իր ընկերները ինչ եղան, չլսեցին, հրավերին չանսացին, հրավերին չկացին, ինչու ամեն մեկը պամահանեց մեջտեղ, առաջինը ինչ ասավ, ակարագ մարի, երդամ այդ ակարագը տեսնեմ, ժողովուրդ, այսօրվա մեր շատ թբուկ, շատ ճիշտ օրինակն է, 2000 տարի առաջ ասվածը այսօր շատ աշմիական է, մի ասեք, Սուրբ Գիրքի հին է, ամեն օր ինչ որ կկատարվի Սուրբ Գիրքին մեջն է, ինչու, որովհետև երբ որ կսեմ, շատերուն հետ կխոսիմ, եղբայրը Ստեպան, աման, ես դունը գիրակի օրը մոմս կվարեմ, աղոտքս կնեմ, հա, ապրիս, բրավո, աղոտքը դրե, բայց իրապես, երբ որ Ղուկաս եկեղեցի, այդ ժամանակ տելևիզիոնին ցայնը, տելեֆոնը, տեքստերը, չէ, Ինստագրամը, Ֆեյսբուքը, չի գա, այստեղ կգնաս և Աստուծո հետ կկապվիս, բայց գիտես եղբայրը Ստեպան, ասեմ, real estate-ը արել եմ, շատ սպաղած եմ, շատ սպաղ, ուտեմ այդ հողը որ գա, պետք է դուները շինեմ, և պետք է հոնդեղը քորձս ընեմ, գներես, գներես, ես շատ կսիրեմ եկեղեցի երթալ, ինձի համար աղոտ է, ամենը աժան պատասխանն է, ես քեզի համար աղոտ եմ, բայց դու քեզի համար պետք է աղոտես։ Սո ադար համար Աստուծո excuse me են էր, որովհետև դու բիզնեսմեն ես, չէ, երկրորդ հրավերողը ինչ ասավ,
Հինքատ եզերարի պետք է դանիմ թաշտը դեսնեմ ինչպես կաշխատին։ Այդ ժամանակ տրակտորներ չի գար, սո եզերում կգաբեին կլուխները չէ, այդպես կգաբեին և խոպը ետևեն կկաշեր, հողը կգիսեր, կպանար և հոնդեղը վարուցանք կնեին։ Սո երկրորդը ասավ, I'm sorry, չեմ գնարկալ, որովհետև բիզնեսս քեշ է, հապա COVID կա, այս վերջին նեգուգես տարին եղբայրը Ստեպան խերենիս անիծվեցավ յավրեմ, ապա պամը չի մնաց մեզի։ Սիրելիս, 2000 տարի առաջ նույն պանը հրավիրյալը ասավ, հինքատ ես արի պետք է երթամ փորձեմ բիզնեսս տեսնեմ ինչպես։ Իսկ երրորդը և ամենեն երջանիկը, կարծես թե ուրիշ էքսկյուզ չուներ, ասավ որ այն օր ամուսնացա, այդ օր համար շատ սպաղած եմ, չեմ գնարկալ։ Գնի գարնել այդքան դժվար է, յավրեմ։ Ուրեմն, սիրելիներ, ահա Վասիկ, 2000 տարի առաջ կրված արագը, խոսված արագը Հիսուսին, այս օր իսկապես աժմիական է։ Եվ ինչ կսե ավետարանիչը, Ղուկաս ավետարանիչը, մարդը նեղվեցավ կսե, չղայնացավ հարուստ մարդը, եվ ասավ, կացեք, քաղաք, եվ աղքատները, ինչու համար կսեմ կարևոր են ասոնք, աղքատները, հաշմանդամները, գույրերը, գաղերը, պերեք իմ ընթրիքիս, որ միասին ուտենք։ Ուրեմն, սիրելիներ, թշպախտապար, հին ժամանակ, մանավանդ հրեական այդ ժամանակ, պարիսեցիները օրվաբեջ պետք է ամենաքիչը 7-8 անգամ լվացվեին, մաքրվեին, և այս օրենքները ով չեր գրնար պահել, աղկադը, որ փողոցներ, չէ, հոմլս չուրի կարիք ուներ, չուր կար, անորամար չեր գնար լվացվի, անորամար անմաքուր էր, այդ էր, որ գսե, և դերը, այսինքն ասված, նեղվեցավ իր ընկերներեն, որ եկեք ասավ, միասին նստինք ուտենք, խմենք, քեֆնենք, և անոնք ամեն մեկը էքսկյուզ մը կդան, ամեն մեկը պատճառ մը կդան չերտալու, և անորամար ասավ, դերը կնա փողոցեն ցեզի գարձած անարժանները փեր, որտեպ անոնք ավելի արժանի են երկնքի արկայության, քան թե դուք, որ ձեր սիրտը կաբերեք բիզնեսին, սիրտը կաբերեք հողին, սիրտը կաբերեք աշխարական բոլոր հաճույքներուն, որ ժամանակավոր է, ժամանակավոր է։ Դուք մեկը դեսերեք, որ ասե, ես Հավիդյան Գաբրիմ իմ թրամովս, ես Հավիդյան Գաբրիմ իմ քեղեցկությամբս, ես Հավիդյան Գաբրիմ իմ երդասարտությամբս, ոչ երդասարտությունը Հավիդյան է, ոչ թրամը Հավիդյան է, ոչ քեղեցկությունը Հավիդյան, ոչ մի բան Հավիդյան չէ, բացի Հիսուս Քրիստոս դեր մեր և մեր փրկիչը, ամեն։ Ուրիշ բան չի գա այս աշխարհի մեջ, սիրելիներ, մի խափվի։ Եվ ասալ կուզեմ անպայման ասել, ինչպես Հիսուս մեզի սորվեցուց, որ աղքատը լալը ամոտ չէ, որ հիվանդը լալը վատ բան չէ, թշպախտապար մենք մանավանդ հայերուս մեջ կտեսնեմ, մեմը որ հիվանդությունը կգունենանք, առաջինը գիտեք որում բլեմ գնենք, Աստծո, չէ, է ինչ մեղք ունեին, որ աս հիվանդությունը իմ վրաս նետեց։ Սիրելիս, հիվանդությունը պատիժ չէ, ով ասավ, հետանոսները հին ժամանակ, մանավան հունական շրջանին չէ, օլիմպիկ լերան վրա զուսը նստած ցերկերնա շանթը, ով որ չարությունները կլխուն մեկատ ասանք բելամը գղերգեր, չէ, չէ սիրելիներ, մեր երկնավոր հայրը Փարի է, մենք միայն պետք է իրեն հրավերին անսանք, իրեն հրավերին երթանք, ոչ ծերությունը,
Կեշ պան մնե, ոչ հիվանդությունը, ինչ որ կեշ պան մնե, ոչ սիրելիներ, մի վախնակ, մի վախնակ, ասված բաբայինքով մենք բոլորս նույնն ենք, մենք բոլորս մեկ ենք, ας է կարևորը, սո փոխանակ նստելու և ասելու, աման ես զարի կսարի ինչ պիտի ենեմ, դու գիտեք ինչ կրնակ ընել, կրնակ աղոթել, ոչ դե միայն ձեզ, դուք ձեզ համար, նաև ուրիշներուն համար. Ժամանակին եթե լավ կհիշեք, ես որոշ օրեր կար, որ ընդհանրապես Սուրբ Ստեփանոսի օրը, որ անվանս տոնն է նաև, կուկայի և ձեզ ամեն մեկ հետ օրհնություն կարնեի, գիտեք ինչու համար, որտև ես ձեզ օրհնությանը պետք ունի, ձեր աղոթներուն պետք ունի, մի ասեք, որ ես ինչ կրնամ ընել, ձեր աղոթքները, ձեր օրհնությունները հազար կարժեն։ Եվ այսօրվա օրինակը, որ ասի իսկապես ամեն գիրակի որ գուկամ ձեզի, մեծ ուրախությամբ գուկամ, ոչ թե միայն իմ մեծ հորս և մեծ մորս սերը կարոտը ձեզ մեկ առնեմ, բայց և ձեր օրհնությունն էլ կառնեմ։ Շատ կարևոր է այս հարստությունը, չեք կրնա դրամով առնել սիրալիներ, you cannot buy it, օրհնությունը Աստծո ամենակարևորն է, որ մենք ունենանք մեր սրդերում մեր խաղաղություն, խաղաղություն, այսօր մեր կյանքին մեջ ամենակարևորը ունենանք խաղաղություն, որտև դուրսը հազար ու մեկ փորձանքներ կան, չէ, ահա ասիկ արդեն շուտով երկու տարի կլա, որ մենք ահով թողի մեջ ենք, այս ժանդի մասին կխոսինք, քովիդը, քովիդ, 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 սիրելիներ, պատմության մեջ նայեցեք և գտեսնեք, թե առաջին օրվն է, երբ որ թեր արձանագրությունը սկսավ, միշտ ալ եղել են այսպիսի երևույթներ, այս պետք չէ մեզ վախցնե, այս երևույթը պետք չէ մեզ սարսափեցնե, այլ ընդհակառակը մենք պետք է ստապինք, արթնանք և մտածենք, որ աշխարհի մեջ ավելի կարևոր բան մկա, քան թե այս կյանքը, որ մենք բռնած կերտանք, որովհետև սիրելիներ, միշտ ասած եմ ու միշտ կկրկնեմ, ու միշտ պիտի կրկնեմ, փառք պիտի տանք Աստծո ինչ որ ունենք, փառք Աստծո, ասեք, փառք Աստծո, որովհետև սիրելիներ, հավատացեք, միշտ ասած եմ եւ միշտ էլ պիտի կրկնեմ, մեզ ավելի շատ վատեր կան, տատիկներ, բաբիկներ կան, աչքովս տեսած եմ, որոնք Հայաստանի մեջ աղբաման են, սանդվիչ կգտնեն, որ ուտեն, այսօր մենք այստեղ ամեն ինչ ունենք, այս քեղեցիկ տունը ունենք, այս քեղեցիկ շրջապատը ունենք, այս ամեն ինչ ունենք, այս անուշիկ աշխատակիցները մեզի կօգնեն, փառք Աստծո, հազար փառք, չնեղվինք, որ սուպը դակ է, սուպը բաղ է, սուպը անլի է, աղի է, չեմ գիտեր ինչ է, չէ սիրելիներ, ասոնք պրոբլեմներ չէ, Քովես ամցավ ինձի պարև չտվավ ձուրն այնցավ, կրնա ալան միտքը սպաղած էր, ընգերոչը չտեսավ կեզի, ները խաղաղություն ունեցիր սրդիտ մեջ, ինչպես որ Հիսուս ասավ, խաղաղություն գուդամ ձեզի, իմ խաղաղությունս գուդամ ձեզի, ոչ թե այնպես ինչպես աշխարը գուդա, այլ ես գուդամ ձեզ, ուրեմն սիրելիներ, ես զրափակելով այսօր իմ այս քարոզը, թող Աստված պահե, պահպանե մեզ, ձեզ բոլորս նամանավանդ մեր սիրելի քույրերը և եղբայրները Հայաստանի մեջ, և նամանավանդ մեր երիտասարդ զինվորները, որոնք ծույներու մեջ, պաղի մեջ իրենց ամենա թանկ կյանքն է, չէ, մարդում թանկը ինչ է, կյանքն է, կվտանքեն մենք մեզ համար,
որպես մենք էլ որ երթանք հայրենիք, նստինք Երևանի այդ ճաշարաններում մեջ, վայելենք այդ ազատությունը, այդ քերեցի մտնոլորտը, որ մեր երիտասարդ 18, 19, 20 տարեկան զինվորները իքին իրենց կյանքին կպաշտպանեն մեր հողը. Թող Աստծո օրհնությունը, սերը և խաղաղությունը